Ես դատական չեմ ներկայացել նույն այն պատճառների հիմնավորումներով, ինչը ներկայացվեցին գործընկերներից կողմից Ալումյանի և պարոն Օրբելյանի։ Սպառնալիքի ընկալման մասին ավելացնում եմ ուղղակի, որպես սպառնալիք այդ բառերը ընկալվել նաև դժող իրավաճորդներից պարոն Քլյանի կողմից, որը անմիջապես այդ բառերից հետո արտասանեց հետևյալը. Լեզվի սայթաքում էր։ Բացի ներկայացվածը ես ունեմ նաև ինքնուրույն մի հիմնավորում, ինչու չեմ ներկայացել։ Մենք մի քանի միջնորդություններ ենք ներկայացրել ձեզ, և դուք որպես դատարան պարտավոր եք ձեր որոշումները պատճառաբանել, կբավարարեք, կմերժեք, միևնույնը պետք է պատճառաբանեք, դա օրենքի պահանջ է։ Դրա մասին ուղղակիորեն նշումներ կան ինչպես Վճռաբեկ դատարանի, այնպես էլ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Հայաստանի նկատմամբ գործերով կայացված վճիռներում, մասնավորապես կալանքի հետ կապված բոլոր գործերում թվարկվում է մանավանդ վերջերս Եվրոպական դատարան կողմից կայացված վճիռներում թվարկվում է նախորդ բոլոր որոշումները, և ասում, այս գործով նույնպես Հայաստանի Հանրապետության դատարանները չեն պահպանում իրենց որոշումներում պատճառաբանելու պարտականությունը չեն կատարում, այլ բավարարվում են կարծրատիպային ձևակերպումներով։ Նույն բանը արել եք դուք մեր կողմից ներկայացված միջնորդություններով կայացված որոշումներին, խոսքը վերաբերում է սեպտեմբերի 17-ի որոշումում և նոյեմբերի 5-ի որոշումում։ Ընդ որում, նոյեմբերի 5-ի որոշումը կայացնելիս դուք որոշման մեջ 50%-ով արտագրել էիք իմ կողմից ներկայացված տեքստի բովանդակությունը, բաց էիք թողել այն հատվածները, որում ես ձեր ուշադրությունն էի հրավիրել նախորդ նիստում ձեր կողմից կայացված որոշման մեջ պատճառաբանությունների բացակայությունը, և հորդորել էի ձեզ պատճառաբանել ձեր որոշումները, բայց դուք շարունակել էիք կատարել այն, ինչը թախանձագին Եվրոպական դատարանը խնդրում է Հայաստանի դատարանին չանել, այլ խնդրում է պատճառաբանել, դուք շարունակել եք նույնը անել։ Այս պատճառով նույնպես ես այս հիմնավորումով չեմ ներկայացել դատական նիստին, որպես բողոքի ցույց, նշան ձեր գործողությունների։